նամակունեք լավ ենք այսինքն հայտարարությունների տեղում կախեն խալաթը չեք կարող չեն ասում կախեն իրանք հայտարարություններ տեղ ունեն իրանք հայտարարությունները կարող հայտարարություններ ընդեղ կախեն սկսեցպես փոխանցել զուտ չի լինի պոչտայի մեջ գցել մանրացնել որտեղ է այդ հայտարարությունները դա դիմաց է ցանկացին կախեն մենք վիրոպե ապահով են ձեր անվտանգ տեղափոխում է նամակին Արտակար Հալաթը վերևը կա։ Իս կարա։ Բայ, Աշոտ, շուտ դրոշում եք մաս բռնի տակ։ Աշոտ, մայ բարձացին դեր։ Այն դեի բարձացին։